Իրանի Ղոմ քաղաքում պայթեցվել է հետախուզության տեղական բաժանմունքի շենքը։ Զուգահեռաբար համացանցում հայտնվել են նոր կադրեր, որտեղ իսրայելական բանակի հարձակումներն են Լիբանանի տարածքի վրա։ Այս իրադարձությունների ֆոնին Վաշինգտոնի և Թեհրանի միջև սկսվել է հեռակա սուր լեզվակռիվ։ Իրանի Գերագույն ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արի Լարիջանին կոշտ պատասխան է տվել Դոնալդ Թրամփի վերջին հայտարարություններին։ Նա նշել է, որ Աշուրայով ներշնչված իրանցի ժողովուրդը չի վախենում դատարկ սպառնալիքներից։ Ձեզանից շատ ավելի հզոր ուժերին չի հաջողվել բնաջնջել մեր ժողովրդին, ուստի զգուշացեք, որ հենց դուք չլինեք անհետացողը, գրել է Լարիջանին։ Այս հակադարձումը հաջորդել է Թրամփի այն նախազգուշացմանը, թե Հորմուզի նեղուցում նավթի հոսքը կանգնեցնելու ցանկացած փորձի դեպքում Իրանը կստանա 20 անգամ ավելի ուժեղ հարված, քան ստացել է մինչև այժմ։ ԱՄՆ նախագահն իր այս դիրքորոշումը որակել է որպես նվեր Չինաստանին և բոլոր այն երկրներին, որոնք օգտվում են այդ նեղուցից, հույս հայտնելով, որ իր այդ ժեստը ըստ արժանվույն կգնահատվի։ Չնայած ռազմատենչ հռետորաբանությանը Դոնալդ Թրամփը դիվանագիտական փոքրիկ պատուհան է բացել։ Նա չի բացառել Իրանի ղեկավարության հետ բանակցությունների հնարավորությունը և նշել, որ դա հնարավոր է։